անի ունենք հյուր հայ առաքելական եկեղեցու Նորդ Հոլիվուդի կանանցնության ատենապետուհի Մալվինա Մղչյանը, բարի օր Մալվինա, եւ հայ առաքելական եկեղեցու Նորդ Հոլիվուդի կանանցնության անդամ Յունոնա Հակոբյանյանը, բարի օր Յունոնա, շնորհակալ եմ, որ եկել եք, այսօր խոսելու ենք խաղողի հայկական փառատոնից։ Խնդրում եմ կներկայացնեք, ի՞նչ է խաղողի հայկական փառատոնը։ Նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել այս ժամը մեզ ընծայվելու համար, քանզի սա ոչ միայն մերն է, այլ համայն հայությանն է, եւ արդեն զգալի շատացել է համայնքը Նորդ Հոլիվուդ տարածքում։ Մենք պատիվ ունենք Գերշնոր Հովնան, արքեպիսկոպոս Տերտերյանի նախաձեռնած Հովանու ներքո մեր կանանց սոսայթին կամեցել է անել խաղողի փառատոն, որը որ կլինի հենց Մարիամ Աստվածածնի վերափոխման տոնի օրը։ Այս օրը շատ կարևոր է, քանի որ հայերը արդեն իսկ գիտեն այդ բերքի օրդնությունը, կարծես յուրաքանչյուրը ցանկանում է տանել իրենց տուն, լինելով առաքելական թեմի անդամներ, մենք ինքներս կարևորում ենք համայնքի մեջ անել աշխատանք, որը կբերի համայնքի հայությանը երիտասարդներին, մեծերին համագործակցելու, իրար ճանաչելու, և ինչու՞ չէ, գալով մեր նորակառույց եկեղեցու հիմունքները ապահովելու մի փոքրիկ հնարավորությանը։ Ես պետք է նշեմ, որ մենք ունենք արժանապատիվ տեր Նժդե Քահանա Քեշիշյանը, որը արդեն իսկ օգնական հովիվն է Սրբոց Ղևոնդյան մայր տաճարի, և նա հանձն է առել և նշանակվել է հոգևոր մատակարար Նորդ Հոլիվուդ թեմի, և նրա բլեսինգն է լինելու, այ օրդնությունն է լինելու այդ օրվա խաղողի արարողությանը, որի մասին այսօր մենք ցանկանում ենք ձեզ հետ կիսվել։ Խաղողի հայկական փառատոն, այսինքն խաղողորդներ, հա, այսպես մենք միշտ սովոր ենք ասելու։ Ինչ է ընդհանրապես խաղողորդներքը, կասեք բոլոր նրանց համար, ովքեր չգիտեն։ Պետք է նշենք, որ իրականության մեջ խաղողի օրդնենքը իմ կարծիքով ուղիղ կապ չունի կրոնական ինչ-որ մեջբերումի հետ, սողմուսների կամ ավետարանի մեջ։ Սա ուղղակի զուգատիպել է, որ առաջին բերքն է եղել, որը որ Մարիամ Աստվածածնի վերափոխման ժամանակ եղել է, և որպես առաքելական առաջնորդներ եկեղեցին բերքը օրդնել է։ Ես հիշում եմ իմ մանկությունից, որ իմ մեծ մայրը, իմ ծնողները խաղող նույնիսկ չէին գնում, սպասում էին այդ խաղ օրդնենքին, որ կարողանային գնեն կամ ուտեն։ Մեր թարմաների վրա կար խաղողը, բայց մենք չենք վերապահում ինքներս մեզ փոկել, ուտել, սպասում ենք այդ օրդնությանը։ Շատերն այսօր այցելում են եկեղեցի ունենալու համար այդ խաղ օրդնենքի բերքը իրենց տուն տանելու համար, մեկ ամբողջ տարվա բարակյաթը, այսպես ասված, սերը և իրենց հավատքը այդ ծեսակատարության հետ կապված։ Այսինքն կարող ենք ասել, որ խաղողորդներքը ավելի, ինչպես ես գիտեմ, Մարիամը 14 տարի Հիսուսի մահից հետո սպասել է, գնացել է, աղոթել է, և 14 տարվանից հետո է, հա, այս խաղողորդներքը, ինչպես դուք նշեցիք, հետո մենք արդեն եկեղեցով օրհնել ենք, բայց կարող ենք նշել, որ ավելի մայրական, քանի որ բերքի մայրական, այսպես կան առատության, կանացիության, այսպես կարող ենք ասել, մենք երեքով այսօր այստեղ ենք, եւ ավելի շատ Յունոնա, ասեք ձեր հիշողությունները, ունեք հիշողություններ խաղողորդների հետ կապված։ Դե որպես տիսակատարություն չի եղել, իհարկե, եկեղեցին սովետական ժամանակ իհարկե ոչինչ բաց ու բաց չէին անում, բայց մարդիկ նշում էին, գյուղերում նշում էին, և միշտ, ասենք, այդ հիշողությունները կան, որ խաղողորդների հետ կապված, և խաղողորդները միայն որպես խաղողի օրնություն չէր դիտվում, այլ դիտվում էր որպես ընդհանրապես բերքի օրնություն էր դա, ամբողջ տարվա համար, տունը լցնելու, ասենք, ամեն ինչով։ Ինչպես նշեցիք, առաջին տարին է այստեղ, որ խաղողորդները խաղողի հայկական փառատոն է անցկացվելու, հա, կասեք Հայաստանում այդքան էլ չենք հանդիպել ամենտեղ, որպեսի փառատոն անցկացվի, տարբեր վայրերում, ես էլ ունեմ իմ հիշողությունները, տարբեր վայրերում գնում էինք, ով ցանկանում էր կարող էր գտնել ինչ-որտեղ, որտեղ նշում էին մասնակցել խաղողներքին, ես հիշում եմ, այսպես խաղողը հավաքում էին, կարող էիր գնալ, ինքդ մասնակցել, ինքդ ոտքերով,
Այո, այսպես ամբողջովին մասնակից էիր դրան, բայց այստեղ երբեք չի եղել, ինչպես եկաք այդ մտքին։ Բնականաբար շատ ոգևորված ենք ոչ միայն մենք, այլ զգալի, որ նոր Հոլիվուդի հայկական համայնքը բավականին ոգևորված է, հասկանալով, որ առաջնորդարան որպես առաքելական եկեղեցի պիտի կառուցն ունենա։ Ժամանակից ի վեր կնոջ և մոր կերպարը միշտ օգնական է եղել և ամեն գործերի մեջ ականատես ենք եղել կնոջ դիրքը ցանկացած աշխատանքի մեջ իրագործելու համար։ Եկեք չմոռանանք, որ մենք Անահիտ Թագուհու ժառանգներն ենք և այո, մայրամասվածածնի կիսակատար աշխատանք և սովորող կատարող կանայք ենք։ Բնականաբար, երբ միտքը եղավ եկեղեցու հիմքի, պետք էր ձեռնարկներ ձեռնարկել, որ համենքն ավելիով հասկանա, որ մենք ունենք հրաշալի տերայր մեզ հետ, որը պատրաստ է և տնօրինակների, և բիզնեսների, և նետվորքինգի իր մեջբերումը բերելով համայնքի մեջ, մինչ մեր կառույցը կունենանք։ Առաջիկա ծեսերից գալիս էր մայրամասվածածնի տոնը, և այո, այսօր փառքով և պատվով գրեթե մեր բոլոր առաքելական եկեղեցիները տոնում են խաղող օրհնենքը։ Շատերը նույնիսկ անում են հարիսայի օր կամ անում են մատաղի օր, բայց բարձր են դատում խաղող օրհնենքը և հազարավոր հյուրընկալ հայակից երիտասարդներ, մանուկներ, ընտանիքներ այցելում են մեր եկեղեցին։ Պատկերացրեք, որ իսկապես նստատեղ չի լինում։ Եվ դրա համար մտածեցինք, ինչու ոչ, կարելի անել ասոտված բաց տարածքում, պարտեզում և ինչու ոչ կարող ենք բեմի վրա կատարել մի հատ հրաշալի տեսակատարություն, որտեղ մեր տերհայրը կորտնի խաղողը և մենք սիրով կբաժանենք այն մարդկանց, ովքեր հնարավորություն պիտի չունենան եկեղեցի այցելելու և այս բոլորը կանենք ցուցադրելով նույնիսկ ամերիկյան համայնքին, որ հայերը իրենց տաղանդով, իրենց մշակութային ծեսերով ու դիրքով կարող են այս ամենը անել այնքան լավ շուքի տակ, որ յուրաքանչյուրս ունենանք անմոռանալի մի օր, որին պատրաստվենք հաջորդ տարի էլ ավելի լավ ջանքերով։ Յունոնա, ինչով եք դուք կարևորում այս օրը Ամերիկայում, Լոս Անջելեսում։ Ինչով է կարևոր, հայ համայնքի համար է կարևոր առաջինը, որովհետև նոր Հոլիվուդի 1/3-ը հայեր են կազմում, ըստ գրական գրվան ստատիստիկայի ինչքան որ կա, 20,000 է հիմա դա, և շատ կան ոչ գրանցված, վերջերս եկած, ասենք հայեր, որոնք որ սերվիսներին դեռ ճանոթ չեն, ինչեր կան համայնքում, և համայնքին իրար բերելու համար շատ կարևոր միջոցառում ասա։ Հայերին չէ նույնիսկ, ասենք հայերին մոտ ազգերին նաև, դրանք բոլորը կարող են գալ մասնակցել և ինչու չէ, ծանոթանալ մեր տոներին և մասնակցել այդ տոներին էլ, ասենք հայերը միշտ էլ ոնց որ հյուրասեր են եղել ամեն ինչով և բոլորը ուրախանում են, որ հայկական տոն պտի լինի նոր Հոլիվուդի մեջ և առաջին անգամն է։ Հիմա ես հաշվում եմ Գլենդլը հայերը բարելավեցին, արդեն ապահով արեցին, հիմա ժամանակն է ուրիշ քաղաքներին։ Իդեպ նշենք, որ զգալի է արդեն իսկ նոր Հոլիվուդի տարածքի փոքր բիզնեսներից, մեծ բիզնեսներից, տներից, դռներից, պատուհաններից կարելի է հասկանալ, որ մենք բավականին արդեն շատացել ենք և նոր Հոլիվուդ տարածքում։ Պետք է տեսնեք ջերմությունը յուրաքանչյուր հայ ընտանիքի, երբ մենք փորձում ենք փոխանցել, որ այս օրը ունենք ձեռնարկ։ Եկեք չմոռանանք նշելու, մեր ձեռնարկը կլինելու է օգոստոս 18-ին այս կիրակի, ժամ առավոտյան 12-ից մինչև ուշ երեկոյան 10-ը։ Ընթացքում ունենք բավականին հետաքրքիր գեղարվեստական մաս, ունենք նույնիսկ առանձնացված պահ, որտեղ ունենալու ենք հրաշալի արտիստուհի, պայման չէ նկարել իմանալը, բայց մենք հատկացրել ենք մի տարածք, որտեղ կարող են կտավի վրա, էսքիզի վրա կատարել նկար, լինելու է փոքրիկ հյուրասիրություն տվյալ անհատների համար և անկախ այն բանից յուրաքանչյուրը իրեն կզգա արտիստ, խոստանում ենք։
որ կգնա շատ հետաքրքիր եք մտածել այո եւ դրա կողքին շատ կարեւորում ենք երեխաների մանուկների իրար հետ ընկերակցելու իրար հետ համագործակցելու ծանոթանալու գործոնը դրա համար հրավիրում ենք դրանք ովքեր դեռ տեղյակ չեն պարախմբերին սպորտային դպրոցներին մաս կազմեն մեզ եւ ունենք հետաքրքիր երիտասարդ հայտնաբերված երկիչներ այսօր որոնց ուզում ենք մաս կազմեն այդ օրվան այսինքն լիովին համախմբում եք հայ համայնքը եկեղեցու եւ հայկական մշակույթի եւ տոների շուրջ որը շատ կարեւոր է այս պահին որովհետեւ ինչպես գիտենք դուք էլ այստեղ բնակվում ենք եւ տեսնում ենք որ հայ համայնքը կարծես թե մի փոքր ատարանջատված է եւ չի մասնակցում փորձում է ավելի հեռու մնալ եւ եկեղեցուց այ վերջին շրջանում նկատել եք եկեղեցու նկատմամբ կա ավելի ուշադրություն կամ հակառակը ավելի տարանջատում պետք է սիրով նշեմ այն եկեղեցին հատկապես առաջնորդարանը որ մենք այցելում ենք եւ նրա հետ կախված բոլոր առաքելական եկեղեցիները շատերը նույնիսկ դեղ պետք է հնչի ասում են նորից մի հատ եկեղեցի եւ նույն անհատին ես հարց տվեցի վերջին անգամ երբ եք այցելել եկեղեցի ձեր մանուկների հետ կախված մտել եք արդյոք եկեղեցի գրադարան արդյոք մասնակցել եք մանուկների շաբաթօրյա կամ կիրակնօրյա դասերին նկատի առել եք հայաստանյան ճամբարը որ մեր մանկության հիշողությունն է այսօր հրաշալի երկու ամիսներ առաջնորդարանը եւ Սուրբ Պետրոս եկեղեցին ունեցան նման մշակութային եւ մանուկների հետ զբաղվելու երեկո եւ այս օրերը որ տեսնում ենք իսկապես սեր է հորդորում բոլորի սրտից որ մենք կարողանանք ինքներս էլ մաս կազմել եւ կատարել նույնը համադրելու բերելու մեր համայնքին իրար հետ կարողանալու այն ամենը ինչ տեսնում ենք այս եկեղեցներում ստեղծել եւ առաջնորդել այդ կողմերում ճիշտ ասացիք փոխվել են ժամանակները փոխվել են ծեսերը կարծեք բայց եկեք չմոռանանք այն արմատը որից մենք գալիս ենք նրա պտուղները որ մենք ենք փորձենք այդ պտուղներից սեր մեր դնել Շատ հետաքրքիր պատասխանեցիք եւ վերջին հարցս երկուսիդ էլ ինչ ակնկալիքներ ունեք եւ ինչ եք պատկերացնում հաջորդ տարիների համար արդյոք փորձելու եք շարունակել գործնեությունը Պատասխանես շարունակեմ Մեծ ակնկալիքը նաեւ որ փառատոնը անվճար է եւ այս տարի եւ մյուս տարիներին էլ իհարկե մենք պլանավորում ենք ամեն տարի դա անել, որովհետեւ ամենալավ ձևը համայնքին իրար բերելու, իրար հետ ծանոթացնելու երիտասարդներին, երեխաներին, բոլորին իրար հետ դա փառատոնն է։ Ոնց որ մենք տեսանք արդեն եւ այդտեղից դուրս գալող, դուրս եկող, ասենք եկեղեցին մոտենալու ձևը։ Չեմ կարողանում հիշել ում ասվածքն է, բայց խելացի մի անատի խոսք պետք է կրկնեմ։ Եթե մենք մեր ընտանիքներին եւ երեխաներին չմոտեցնենք սողմոսներին, բնականաբար նրանք ինքնույն պետք է մոտենան մեկ այլ պատքայլերի։ Եվ տեսանելի է վերջին տարիներում, որ ճիշտ ասացիք, կատարանջատում ժողովուրդը աշխատանքի, կարիքի, ինչ-ինչ պատճառներով ամեն մարդ իր գործի մեջ եւ մոռացել է ապրելուց։ Մենք փորձում ենք ժողովրդին հիշեցնենք, կարող են գալ մեզ հետ լավ միջոցառման ընթացքում հիշել հայկականը, շրջակայել, վայելել մեր հրաշալի երկիշների, մենք մոռացանք ասել ժամը 6-ից մինչև 2-ին ժամը 10-ը ունենալու ենք մշակույթի մեջ կարկառուն դեմքեր, որոնք իրենց մասնակցությունն են սիրով բերում։ Գեղեցական մասը բավականին լուրջ ծրագիր է, թող գան, վայելեն եւ իրենց կարծիքներով մեր հետ կիսվեն։ Մենք շարունակելու ենք, բայց ցանկալի է լսել համայնքից իրենք ինչ կուզեն հաջորդ տարիների համար, անպայման կլսենք եւ կկատարենք իրենց ցանկությունը։ Շնորհակալ եմ Մալվինա, շնորհակալ եմ Յունոնա եւ ես էլ հավելեմ, որ ամեն անգամ նամանավանդ երբ որ դու հայրենիքում ես, զգացմունքներդ եւ հանգստությունդ ուրիշ է։
բայց երբ որ դու օտար օտարության մեջ ես, կարծում եմ ամենակարևոր եւ ինձ համար թերևս ամենաուժեղ կապը իմ հայրենիքի եւ Հայաստանի հետ լինում է եկեղեցու միջոցով։ Ամեն անգամ, երբ որ ես գնում եմ եկեղեցի կամ ինչ-որ արարողության կամ ինչ-որ ծեսակատարության, ես միանգամից զգում եմ իմ նախնիների հետ կապը։ Շնորհակալություն այդ կապը եւս մեկ անգամ վերելու մեր տաղավար եւ շարունակելու այս գործունեությունը։ Այսօր մեր տաղավարում Մալվինա Մղչյանը եւ Յունոն Հակոբյանն էին, օգոստոսի 18-ին մասնակցեք խաղողի հայկական փառատոնին Նորթ Հոլիվուդում։ Շնորհակալություն այսօրվա համար, այսքանը։